yetirim CBC FM-in orijinal YouTube arxivində xəsapə olmadı Nigar Cəmalıyev, Sabina Bayramı. Naxagay İlham Aliyev şnoravrakan oğer sığıl Tamaş Şuyukin Hungariyayı Naxagayı paştonu mıntırvelu kapakçamb. Oğerçum asvumi. Sırtan şnoravorum emdzes Hungariyayı Naxagayı paştonu mıntırvelu kapakçamb. Hungariyan handisanum yadır biçeni mıtarim barekamı yevı stahili görsün kere. Puxvısta uçan Vrahim Invas adır biçeni Hungarakan harabiyur sınırın ırka makardaka vorun koryo çor haristanum en nurbuvanda kutçamb arvarlat çün araçasnum. Min katoklun şarakutçinin talis mermiş petakan kapirin dlaynmana bolor volortnurum. Real merazım varakan görsün ki ürsün etaga xoratsmana. Havatum en vormen kamatıq cankerkı görsadırın kamrapında olu Adırbeceni ev Hungariye imiçev avandakan bari kamakan harabi ürsünler ev hacoğutam şarunakilu bazmakom homo görsakçını işah merjovurtneri. Петр Варик Санутин Адрбичени Артакин Горсарина Харарджай Хумбайрамова Германия Катарац Ашхатан Кайнатиши Жанакларум Хандипели Айси Еркли Артакин Горсарина Харар Анна Лена Бербокет. Хандипан Таскум Канарквелен Ерку Еркарнарин Вичев Ама Горсакусян Тати Коракар Кинчпеснаев Фарабюрснери Каркоруман Наркавичак Нуэрана Карнара Адрбичени Ефаястани Вичев Хаутян Горсан Таца. Джей Хумбайрамова Гонакутини Хайтне Лор Верчин Шиджанум Адрбичени в Германии Вичев Шпомнар Динамик Буной Тенкрум Ев Нашели Барсар Макардаков Канар Komnara München'e hamvatangutyan hamajovi shajanaknarum. Na yerakhda gutsine haytnel Germaniyayin Adırbeceni Efayastani michev harabirsneri karkhoruma banaksneri kazmakerpman hartsum ajakutyan ev nakhadzernutyan hamar. Jeyhun Bayramova haytarel e pashtonakan Bakvi vchrakanutyan masin napastelu khagutyan orakarken. Miashamanaknan gtsel e vor Hayastani kogmis kanutyan khaghtum vor otveli shurch 5-amis napatak unar khatarel khagorsntatsa. Ադրբիջանում Գերմանիայի դեսպան Ռալֆ Յորելմանը ասել է, որ հնարավորություն է ստեղծվել ստորագրել խաղաղության համաձայնագիր COP29-ի տարում։ Այս մասին դեսպանը ասել է փետրվարի 28-ին Ադրբիջանի նախագահ Իլհամ Ալիևի Գերմանիայի դնդեսության արևելյան կոմիտեի նախագահ Մայքլ Հարմիսի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Պատվիրակության անունից ելույթ ունենալով դեսպանը նշել է, որ խաղաղության պայմանագրի ստորագրումը շատ կարևոր է կայունության դնդեսության զարգացմանը Ացման և անվտանգության դեսանկյունից։ Դեսպանը ընդգծել է, որ ինչպես նշել է Ադրբիջանի նախագահը իր երթմնակալության ելույթում տնտեսական այդ թվում էներգետիկ ոլորտում տրանսֆորմացիոն հարցերի օրակարգը համագործակցության համար մեծ հնարավորություններ է ստեղծում։ Պաշտպանության նախարարությունն ՆԱՏՕ անհատական գործընկերության համագործակցության 2024 թվականի ծրագրի շրջանակներում ՆԱՏՕ-ի միացյալ ուժերի հրամանատարության շարժական ուսումնական խումբը, որի կենտրոնակայանը գտնվում է Բրյուսելում, անցկացվում է ռազմական բժշկության դասընթաց ռազմական բժիշկների մասնակցությամբ։ Պաշտպանության ազգային համալսարանում անցկացված դասընթացի մասնակիցներին ներկայացվել են շարժական ուսումնական խմբի զեկույցները, ՆԱՏՕ-ի բժշկական աջակցություն, ռազմական բժշկական պլանավորում և բժշկական տարհանման պլանավորում թեմաներով։ Հիմնական նպատակը, որը կշարունակվի մինչև սույն թվականի մարտի 1-ը, հանդիսանում է ժամանակի պահանջներին համապատասխան բժշկական մասնագիտացման զինվորական ազնագազմի ընտրվող բժշկական աջակցության առաջադրանքների սահմանում և ռազմական բժշկական ոլորտ նորամուծությունների ներդրումն արագացնելը։ Ադրբեջանը ակնկալում է, որ 2024 թվականի արդյունքներով Ռուսաստանի հետ արևտրաշրջանառությունը կգերազանցի անցյալ տարվա ռեկորդային ցանիշը 4.4 միլիարդ դոլարը։ Այս մասին ռուս-ադրբեջանական միջտարածաշրջանային 12-րդ ֆորումում հայտարել է Ադրբեջանի փոխվարչապետ Շահի Մուստաֆայևը, փոխանցում է 10-ը։ 2023 թվականի հետ վերապրանքաշրջանառությունն աճել է 17.5%-ով, հասնելով շուրջ 4.4 միլիարդ դոլարի ռեկորդային առավելագույնի։ Այս առավելագույնը մենք հույսուն ենք հասնել նոր ավելի Բարձր ցուցանիշների ասել է Մուստաֆայևը։ Փոխվարչապետը հատկապես նշել է, որ Ռուսաստանի Դաշնությունը ավելի քան 8.7 միլիարդ դոլար է ներդրել Ադրբեջանի տնտեսության մեջ, իսկ ադրբեջանցի ձեռնարկատերերը իրենց հերթին ներդրումների տեսքով ավելի քան 1 միլիարդ դոլար են ներդրել։ Ներկայումս Ադրբեջանում Ռուսաստանի մասնակցությամբ ներդրումային նախագծերի մեծ փաթեթը իրականացվում։ Անցյալ տարվա հունիսին Ջեբրայելի շրջանում բացվել է Բեռնատարների և Գյուղտեխնիկայի Սպասարկման կենտրոն, որը ստեղծվել է ԿամԱԶ ԲԲ-ի մասնակցությամբ, նշել է Մուստաֆայևը։ Մեկնարկել է երիտասարդության և սպորտի նախարարության Ադրբեջանի ատլետիկայի ֆեդերացիայի հետ համատեղ կազմակերպած Խանքենդի Բաքու ուլտրամարաթոնը։ Մասնագետները հպարտությամբ առաջ կարկախոսով առաջին անգամ անցկացվող մրցույթը սկսել են Խանքենդիում։ Նրանք նախ 83 կիլոմետր տարածություն հատելով հասնելու են Եվլախ, այնտեղից անցնելով Եվլախ Ուջար, Ուջար Հաջիգաբուլ, Հաջիգաբուլ Գոբուստան, Գոբուստան Բաքու փուլերը մարտի 4-ին կհասնեն Բաքու։ Ուլտրամարաթոնը
մարաթոնում ընդհանուր արմամբ պայքարում է 64 մարզիկ։ Նշենք, որ յուրաքանչյուր փուլի հաղթողները կպարգևատրվեն, իսկ ուլտրամարաթոնի ընդհանուր հաղթողները կնվաճեն գլխավոր մրցանակը։ ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության շրջանակային կոնվենցիայի կողմերի համաժողովի 29-րդ նստաշրջանի պատվիրակությունը մասնակցել է ՄԱԿ-ի բնապահպանական ասամբլեայի 6-րդ նստաշրջանին։ Այս մասին հաղորդվում է X սոցիալական ցանցում COP29-ի պաշտոնական ակաունտում։ ՄԱԿ-ի շրջակա միջավայրի ասամբլեայի 6-րդ նստաշրջանում COP29-ի պատվիրակությունը ներկայացրել է Ադրբեջանի ներառական մոտեցումը եւ հայտնել իր հանձարարությունը աշխատելու բոլոր շահագրգիռ կողմերի հետ COP29-ում։ Ընդգծվել է նաև ազգային վճռական ներդրումների շրջանակում ավելի բարձր հավակնությունների ձևավորման կարևորությունը, ասված է կրառման մեջ։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում եւ Աբշերոնի թրակղզում սպասվում է անբավարարություն, հիմնականում առանձտեղումների եղանակ։ Քամին հյուսիսարավելյան, օդի ջերմաստիճանը գիշերը գլինի 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 5-8 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում կդդվի հիմնականում առանձտեղումների եղանակ։ Քամին հյուսիսարավելյան, օդի ջերմաստիճանը գիշերը գլինի 0-5 աստիճան ցուրտ, ցերեկը 5-10 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 5-10 աստիճան, բարձրադիր շրջաններում 12-16 աստիճան ցուրտ, իսկ ցերեկը 0-5 աստիճան ցուրտ։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանկենդիում սպասվում է 0-5 աստիճան ցուրտ, Աղդամում, Ֆիզուլիում 6-7 աստիճան տաքություն, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 0-5 աստիճան ցուրտ, Լաչինում եւ Քելբեջարում 4-5 աստիճան ցուրտ։ Արդյոք 2 ու 7 FM